Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Այս եկեղեցու ծխական խորհրդի Կհրավիրեմ բոլորին մեր վարչապետի հետ միասին աղոթքի։ Օրհնեալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ երկինս ես, սուրբ եղեցի անուն քո, եկեղեցի արքայություն քո, եղեցին կամք քո, որպես երկինս եւ երկրի։ Ըսածը մեր հանապազօր, տուր մեզ այսօր, եւ թող մեզ պարտիս մեր, որպես եւ մեկ թողունք մերոց պարտապանած, եւ մի տալիր զմեզ ի փորձություն, այլ փրկեա զմեզ ի չարէն, զի քո արքայություն եւ զօրություն եւ փառք յաւիտեանս ամեն։ Մեր աղոթքն է, որ պարոն վարչապետ, ձեր այն ծրագրերը, որ ունեք խաղաղության եւ մեր Հայաստանի հարեւանների հետ հաշտության լինի հաջողությամբ։ Մեր աղոթքն է, որ որպես եվրոպական երկրների հավատացյալներ, քաղաքացիներ եւ առաջնորդ, մեր երկիրը դեպի Եվրոմիություն իր քայլերն անի, որովհետեւ մեր քրիստոնեությունը եկել է իրականության մեջ արևմուտքից։ Տրդատ թագավորը, Սուրբ Գրիգոր Լուսավորիչը, եւ համոզված եմ, որ այն քաղաքակրթությունը, որ տեսնում ենք այստեղ, մեր երկրի ապագան այս քրիստոնեական գեղեցիկ միջավայրում է։ Մեր աղոթքն է, որ այդ հաջողությունները լինեն, որ Հայաստանը նույնպես մերձբալթյան երկրների պես դիցուք Էստոնիայի կարողանա խաղաղ համագործակցությամբ մեր ժողովրդին լավ, գեղեցիկ ապագա ապահովել։ Թող Տերն օրհնի Հայաստանը, ողջ ավագանին, ձեզ եւ բոլոր բարի առաքելությունները ամեն։ Սա բարի եկաք, Տերը օրհնի ձեզ։ Շնորհակալ եմ։